շատ կարևոր լուր ունենք, որը երեք հրապարակվեց, իսկ լուրը հետևյալն է, ես ամբողջությամբ կընթերցեմ, Moody's վարկանիշային գործակալությունը 2026 թվականի հուլիսի 28-ին կարևոր ամսաթիվը հրապարակել է Հայաստանի Հանրապետության սուվերեն վարկանիշի վերաբերյալ իր որոշումը, որով Հայաստանի սուվերեն վարկանիշի հեռանկարը վերանայվել է կայունից դրականի, իսկ երկարաժամկետ սուվերեն վարկանիշը վերահաստատվել է BA3 մակարդակում։ Moody's-ը վարկանիշի հեռանկարի փոփոխությունը պայմանավորում է հետևյալ հիմնական գործոններով. Աշխարհաքաղաքական եւ քաղաքական ռիսկերի նվազում պայմանավորված Ադրբեջանի հետ լայնածավալ ռազմական բախման հավանականության նվազմամբ, Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացով, արտաքին գործընկերների դիվերսիֆիկացմամբ եւ ներքաղաքական կայունությամբ։ Ինչ արած է շատ հետաքրքիր դիտարկում, փաստորեն մենք ներքաղաքական կայունություն ունենք, վրեքներս խաբար չկա, մինչդեռ Միջնաժամկետ տնտեսական աճի բարելավված հեռանկարներ 2026-2027 թվականներին ակնկալվում է 5-ից 5.5% տնտեսական աճ, որը կպայմանավորվի ներքին պահանջարկի կայունությամբ, ներդրումների աճով, ծառայությունների ոլորտի շարունակական զարգացմամբ եւ պետական ծախսերի ընդլայնմամբ։ Տնտեսության կառուցվածքային ներուժի ուժեղացում պայմանավորված ներդրումների աճով, հատկապես տեխնոլոգիական եւ ենթակառուցվածքային ոլորտում տնտեսության շարունակական դիվերսիֆիկացմամբ եւ արտադրողականության բարձրացման հեռանկարներով։ Հիմա այս ամեն ինչից ամենակարևորը հետեւյալն է։ Ես հիշում եմ 2018 թվականից ի վեր, իհարկե բացի հասկանալու են 2020 թվականը, երբ որ մենք արձանագրում էինք տնտեսական աճերը ամեն տարվա, որոնք բավականին բարձր էին, հիմնական հարցը, որ վերլուծաբանները, երբեմն քննադատները, բայց մենք էլ մեր քննարկումներում դրում էր հետևյալը. լավ, այս տնտեսական աճերը ինչքանով են եւ այս ակտիվությունը ինչքանով է մեծացնում, ուժեղացնում մեր տնտեսության պոտենցիալը։ Որտեւ դա է ամենակարևորը, այսինքն եւ շատ կարեւոր է, որ միջազգային հեղինակավոր վարկանիշային ընկերությունը արդեն իսկ ինքը արձանագրում է, որ Հայաստանի տնտեսության ներուժը ուժեղացել է եւ սա կարեւոր արձանագրում է։ Բայց սա քաղաքական նարատիվի մասն է կամ ես ուզում եմ հասկանալ ինչ է նշանակում հեռանկարը վերանայվել է կայունից դրականի եւ ինչ է նշանակում BA3 կենտրոնական բանկի նախագահի տեղակալը գուցե համեցեք։ Շնորհակալություն պարոն վարչապետ, նախ նշեմ, որ Moody's-ից առաջ Fitch եւ Standard & Poor's ընկերությունները արդեն դրական էին դարձրել հեռանկարը, Ներեկետ երբ այս տարվա սկզբին ու ամռան սկզբին մեկը տարվա սկզբին, հա, երկուսն է բարձրացրել էին, տարբեր օրացույցներ ունեն այդ ընկերությունները իրենց գործողությունների կատարման, հեռանկարը դրական, ասինքն երեքի դեպքում էլ հեռանկարը դրական է։ Այո, հեռանկարը դրական դարձնը նշանակում է, որ գործակալությունը դիտարկում է երկրի վարկանիշի բարձրացում։ Ինքը ուսումնասիրում է մակրո թվերը, այլ թվերի է նայում։ Իսկ ինչ է նշանակում երկրի վարկանիշի բարձրացում։ Այսինքն մենք գիտենք ինչ է նշանակում կուսակցության կամ քաղաքական գործի վարկանիշի բարձրացում կամ իջեցում, գործնականում դա։ Իսկ երկրի վարկանիշի բարձրացում դա ինչ է նշանակում։ Պարոն վարչապետ, սուվերեն վարկանիշը առաջին հերթին դա կառավարության վարկանիշն է եւ ֆինանսական կազմակերպությունները, որ վարկավորում են Հայաստանի կառավարությանը, ուշադրություն են դարձնում այդ վարկանիշին։ Ինչքան վարկանիշը դա նշանակում վարկանիշը ինչքան բարձր է, Հայաստանի բիզնեսը եւ պետությունը հնարավոր վարկավորման տոկոսները ավելի ցածր կլինեն։ Հենց այդպես, բնականաբար խարիսխը դա երկրի կառավարությունն է եւ սուվերեն վարկանիշը, ու կառավարությունը ավելի ցածր տոկոսադրույքներով է կարողանում ֆինանսավորել պարտքը, դրանից ածանցված արդեն ֆինանսական կազմակերպությունները եւ իրական հատվածը։ Ներողություն եմ խնդրում, որովհետեւ մարդկանց հետ հաղորդակցության ժամանակ, օրինակ, մարդիկ շատ խոսում են բանկային տոկոսների մասին։ Բայց այդտեղ այդ process-ը պետք է հասկանալ, որ նաեւ մեր շատ բանկեր իրանք նաև ռեսուրսներ են ներգրավում
միջազգային շուկայից եւ Հայաստանում վարկավորում են։ Այսինքն իրանք որոշակի տոկոսով դրսից վերցնում են եւ այդ տոկոսը, ինչպես դուք ասում եք, խարիսխային, այդ տոկոսի վրա շահույթի մարժային ավելացնում եւ դրանով ձևավորում է եւ էլի գործոններով ձևավորում է մեր ներքին տոկոսը։ Հիմա ինչքան մեր վարկանիշը բարձրանում է, մեր սուվերեն վարկանիշը, մեր խարիսխային բազային տոկոսը երկրի եւ կազմակերպությունների համար նվազում է, այդտեղ շանս է առաջանում, որպեսզի բիզնեսին եւ քաղաքացիներին տրվող տոկոսները ավելի ցածր լինեն եւ ինչալոց առաջիկայում մենք նաեւ այս թեմայով կենտրոնական բանկի կառավարության դեռ պայմանավորվել ենք, որ էլի կաշխատենք։ Ճիշտ եմ մեկնաբան։ Այո, պարոն վարչապետ, բայց մի պարզաբանում մտցնեմ, ինչքան Հայաստանի վարկանիշը բարձր է, այնքան Հայաստանի տոկոսադրույքները ցածր են համեմատաբար միջազգային շուկայի տոկոսադրույքներին։ Այսինքն խարիսխը, գլոբալ խարիսխը դա Ամերիկայի Միացյալ Նահանգների տոկոսադրույքներն են, որոնք իրենց հերթին այս պայն մաքսիմալ պատմական բարձր մակարդակների վրա են։ Եթե ամերիկյան կառավարությունը ներգրավում է շուկայից այս պահին 4.5%-ով, այդքան բարձր է ներգրավում, որտեղ գլոբալ տոկոսադրույքները բարձր են տարբեր պատճառներում։ Հայաստանը ընդամենը մոտ 1.5-2% դրանից ավել է ներգրավում։ Դա պատմական փոքր թիվ է, որ մենք կարողանում ենք այդքան էժան ներգրավել։ Միջազգային տոկոսադրույքներից էլ ենք էլի մենք կախված, բայց մեր կոնկրետ երկրի առանձնահատուկ ռիսկը նվազագույն մակարդակների վրա է պատմական։ Ընտրեմ պարոն Պապյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, նաև ավելեմ, որ գործակալությունը նաև ոչ միայն հեռանկարը դրական է գնահատել, այլ նաև նշել է, թե ինչ գործողություններ են մեզանից ակնկալվում, որպեսզի այդ process-ը ստեյության տեղի ունենա եւ մեր վարկանիշը բարձրանա, մասնավորապես նշված է, որ արկա արդեն իսկ կատարված բարեփոխումների շարունակականություն, տարածաշրջանային կայունության ամրապնդում, արտահանման եւ գործարար միջավայրի շարունակական բարելավում, ներքին կապիտալի շուկայի խորացում եւ պարտքի սպասարկելիության պահպանում։ Այսինքն այս գործոնները եթե մենք շարունակենք անել կամ լավարկենք, ապա կգնանք արդեն ավելի բարձր վարկանիշի, ինչը իհարկե մենք կանենք, բնականաբար կանենք եւ առաջիկայում այդ ծրագրի մասին ավելի մանրամասն խոսելու առիթ կունենանք։ Խնդրեմ, կան այլ դիտարկումներ։ Շատ լավ, ուրեմն անցնենք հաջորդ